Իրանի Սպահան քաղաքում պաշտպանության նախարարության օբյեկտի դեմ գրոհի պատասխանատվությունը կրում է Իսրայելը, ասել է ՄԱԿ-ում Իրանի մշտական ներկայացուցիչ Ամիդ Սայիդ Իրավանին, նամակի գլխավոր քարտուղարին և համաշխարհային կազմակերպության անվտանգության խորհրդի նախագահին նամակ է ուղղել, գրել է, որ նախնական հետաքննության արդյունքները ապացուցում են, որ սիոնիստական վարչակարգն է կանգնած դրա հետևում։ Հիշեցնեմ, երեկ Թեհրանը հայտարարել էր, որ անպատասխան չի թողնելու Սպահանի Իրանի մեծությամբ 3-րդ քաղաքի վրա հարձակումը։